թող Տիրոջ Աննա փառավորվի Քրիստոս ասեց դուք իմ բարեկամներն եք եթե ենելու լայիկ ինչ որ ձեզիկ պատվիրեմ ասկի հետ էլ ձեզ ծառա չեմ անվանել վանզի ծառան չգիտի իր տերը ինչ կենե ապա ես ձեզ բարեկամ անվանեցի վանզի այն ամեն բաները զորոնք իմ հոր մեջ լսեցի ձեզ իմացուցի ոչ թե դուք զիս ընտրեցիք ապա ես ձեզ ընտրեցի ու դրի ձեզի որպիսի դուք երթակ պտուղ բերեք ու ձեր պտուղը մնա որպիսի իմանուս ինչ որ հոր մեջ խնդրեք տա ձեզի զաս կպատվիրեմ ձեզի որ մեկս մեզ սիրեք Ուրեմն Աստված եւ մարդ հարաբերությունը Սուրբ Հոգին տանում է ոչ թե ծառա կամ ստրուկ հարաբերության Աստված չի ուզում որ մարդը իրան տեսնի ստրուկ հարաբերության մեջ Աստծո հետ Ճիշտ է մենք ինչպես Պողոս Արաքյալ ասում է Պողոս Արաքյալ Աստծո ծառա Հիսուս Քրիստոսն էլ իրան ծառա անվանեց ասենք մենք Որդին կարող է հորը ծառայել, բայց ոչ սպասելով վարձկահացուտման։ Յուրաքանչյուր ծառա, որ ծառայում է, որպեսզի իր վարձը ստանա։ Բայց եթե դու քո հորտան մեջ ես եւ քո հորտան մեջ ծառայում ես թեկուս, աշխատում ես, գործ ես անում, բաղն ես փորում, այգին ես մշակում, չգիտես տուն ես մաքրում եւ այլը, շինարարություն ես կազմակերպում, դու չես սպասում, որ փոխտանք ես։ Դու ծառա ես, դու որդի ես, բայց ծառայում ես տան մեջ։ Քրիստոս հավիտենական որդի էր հոր հետ մեկացած, բայց երկրորդն է ծառայեց, բայց նա իր հոր հետ ուներ հավիտենական մեկության և հավիտենական հավերժություն անփոփոխ մեկացում էր, որտև հայր որդին Սուրբ Հոգին մեկ Աստված է երեք անձով։ Ստեղ Աստված ուզում է, որ մարդը իր հետ ստրուկ վիճակի մեջ չլնի, այլ Աստված ուզում է, որ մարդը Քրիստոսի խաչով և հարությամբ ունենա հայր որդու բարեկամություն։ Եվ Տեր Հիսուսը ինքը, եթե հիշում եք ավետարանի, Հովանի ավետարանի առաջի գլխի մեջ, ասում է, իրեներուն եկավ իրենը զինք չընդունեցին, բայց որոնք որ զինք չընդունեցին, անոնց իշխանություն տվավ Աստծո որդնելալու, որոնք կհավատան իր անվանը։ Գրեք ես համարը Հովանի առաջի գլուխ 12 խոսք։ Աստված իրեն հավատացողին անվանումա որդի և ծնումա որդի և 13 խոսքը տեսեք ինչ ասում։ Ոչ թե այրունից, ոչ թե մարմնի կամքից, ոչ թե մարդու կամքից հապաստում է ծնան։ Ուրեմն Աստված ուզում է, որ հայր որդի հարաբերություն։ Եվ չգիտեմ, դուք նկատել եք, թե չեք նկատել, հին ուխտում բոլոր աղոթողները աղոթում են ով Տեր։ Բայց նոր ուխտում բոլոր աղոթողները աղոթում են ով հայր մեր։ Մեր ամենու հայրը։ Այսինքն Աստված ոչ թե ծառա ստրուկ հարաբերություն ա ուզում Աստված ունել, ապա իր որդի խաչով, մեզ վերստին ծնելով, ոչ թե այրունից, որևէ մեկի կամքից կամ մարմնի կամքից, Աստված իր ուզելով ծնա մեզ ճշմարության խոսքով, դա ասում Աստվածաշունչ Շմացյանը, Հակոբոս 1:18-ում կարդում ենք, իր ուզելով մեզ ծնավ ճշմարության խոսքով, որպիսի մենք իր ստեղծվածներուն երեխայրի մելանք։ Իր ուզելով, ոչ թե մեր ուզելով, ապա իր ուզելով։ Ուրեմն Աստված մեզ ակ եթե, որ Աստված մարդ հարաբերությունը չի կառուցված ծառա ստրուկ հարաբերության վրա, այլ հայր որդի հարաբերության վրա։ Սա որպեսի մարդը վայելի։ Դրա համար ես մի քանի համարներ եմ ուզում թելադրեմ, դուք գրեք և կկարդանք։ Առաջի Պետրոս 2:3-ը, առաջի Պետրոս 2:3-ը, Տիտոս 3-րդ գլուխ 4:7-ը, առաջի Պետրոս 2:3-ը և Եփեսացիս 2:7-ը։ Ես փորձեմ այս համարները կարդալ և ուշադրություն դարձնենք այս խոսքերի վրա։ Առաջի Պետրոս 2:3-ը. Եթե Տիրոջ քաղցր ըլալու համառիկ, ուրեմն
Zaran չի կարող տիրոջ քաղցրալու համ առնել ստրուկը բայց որցին հոր քաղցրությունը պետք է վայելի սա տիրոջ քաղցր ըլալու համարիկ որու մոտենալու այն կենթանի վեմեն թե պետ մարդոս մի անարգված էր բայց ասուս մեն տրված ու պատվական էր բացենք Տիտոս թուղթը տեսնենք այնտեղ ինչա գրած եւ ինչպիսի խոսքեր որպիսի մեր հավատքը կառուցենք այդ հարաբերության վրա Տիտոս 3:4-7 համարները միջև չէ՞ այդպես թելադրեցի Վանսի մենք ալ ատենմը անմիտ էինք աննազան մոլորյալ զանազան ցանկությունների հեշտությունների կծառայինք չարությունով նախանձով կվարվեինք ատելի ենք մեկս մեկ ատեինք այսպես ինչ էր մեր աշխարհի կյանքը նորից եմ կարդում որ վանսի մենք ալ ատենմը անմիտ էինք աննազան մոլորյալ զանազան ցանկությունների հեշտությունների կծառայինք չարությունով նախանձով կվարվեինք ատելի ենք մեկս մեկ ատեինք բայց երբ մեր փրկիչ Աստծո քաղցրությունը մարդասիրությունը հայտնվեցավ ոչ թե արդարության գործեն զոր մենք ռինք հապա իր ողորմության համատ մեզ փրկեց նորեն ծնանելով ավազանի միջոցովը եւ Սուրբ Հոգու նորոգելովը զոր արատորեն թափեց մեր վրա Հիսուս Քրիստոս մեր փրկի ձեռքով որպիսի անոր շնորհքով արդարացած հավիտենական կյանքյուսով ժառանգ ըլանք այսինքն այս ողորմությունը որ այսօր մենք ունենք որ մենք դարանք իր ժառանգը իր որդին մեր արդարության գործերից չէր այլ մեր մի ժամանակ անմիտ էինք մոլորյալ էինք աննազանդ էինք զանազան ցանկությունների նախանձով կվարվեինք ատելի էինք ու մեկս մեկ ատում էինք բայց Աստծո որդու քաղցրությունը մարդասիրությունը հայտնվեցավ իր խաչով իր տառապանքներով իր չարչարանքներով իր հարություն առնելով նստելով հայր Աստծո աչքումը որպես քանապետ որպես բարեխոս որպես միշնորդ որպես մեր քավություն հավիտենական սա ոչ թե մեր գործերից էր հապա իր որդու ողորմությունն է իր որդու քաղցրությունը որ մեզ փրկեց նորեն ծնալով ավազան միջոցով ավազան նկատի ունի Աստծո խոսքը եւ Սուրբ Հոգի միջոցով թող Տիրոջ աննա փառավորվի ա Եփեսասից 2:7 կարդանք նորից Աստծո խոսքը մեզ ինչպիսի հավատքաներ շնչում որ մեր հավատքը կառուցվի նրա սիրո վրա ինչպես խոսեցինք երեկ այդ մասին Եփեսասից 2-րդ գլխում մենք այսպես ենք հանդիպում 7-րդ խոսքում որբիսի գալու դարերի մեջ ցուցնե իր շնորհքին գերազանց մեծությունը Քրիստոս Հիսով մեզի ցուցված քաղցրությունը ահա Աստված իր որդու մեզի մեծ քաղցրություն մեծ բարություն մեծ ողորմություն արել պետք է մենք այդ ողորմությանը այդ քաղցրությանը այդ սիրուն այդ մարդասիրությանը հավատանք որ նա հավիտենական սիրով մեզ սիրեց իր որդին տվեց մեզ համար որպիսի մենք կյանք ունենանք եւ այս հարազատությունը կառուցվել է իր խաչի միջոցով մենք հետագայում այս մասին ավելի խորը պետք է խոսենք ես ասեցի չէ հարցեր կան որ Քրիստոսի մահվան հետ կապված քրիստոնեական հիմքը Քրիստոսի խաչելությունն ու հարությունն է եթե խաչելության փաստը ակտը այդ ներգործությունը խաչելության քո կյանքի մեջ իրական չի հարությունը հեչ իրական չի լինի եւ դու Քրիստոսի հետ ոչ մի ընդհանրություն չես ունենա դրա համար ուրեմն սա ակետներ որ ես բացատրեցի Աստված մարդ հարաբերությունը կապված Սուրբ Հոգու ձեռքով տանում է ոչ թե ծառաստրուկ հարաբերության ապա տանում է որդի հոր հարաբերության Քրիստոսի խաչի եւ հարության զորության միջոցով Եվ բեկետում մենք կարծում ենք, որ Աստված երկագնդի վրա ինչ-որ մի կազմակերպություն չի ստեղծել։ Օրինակ Եհովականները եկեղեցի չեն կոչվում, նրանք կոչվում են կազմակերպություն։ Որտեղ նրանք Քրիստոս, որ չեն ընդունում, եկեղեցի էլ չեն կարող ընդունել։ Իրանք ասում են Եհովայի կազմակերպություն։
Երկիրը ve աստված կազմակերպություն չի ծնե, մենք էլ այդ կազմակերպության մեջ աշխատողներն ենք։ Այդպես չի։ Աստված իր հոգով, իր կամքով ծնել է ընտանիք, երկնային ընտանիք։ Ընդունում ենք սա թե ոչ։ Եվ այդ ընտանիքը անվանում է եկեղեցի։ Մենք Քրիստոսի ընտանիքն ենք։ Եվ Սուրբ Գրքում տեսեք կարդում եմ։ Ուրեմն ալ ասկետ է դուք օտարներ ու պանդուխներ չեք, հապա սուրբերի քաղաքացիներ, Աստծո ընտանիք։ Գրեք Եփեսացիս 2-րդ գլուխ 19 խոսք։ Ասկետ է դուք օտար ու պանդուխներ չեք, սուրբերի քաղաքացիներ, Աստծո ընտանիք, առաքյալների, մարգարների հիման վրա շինված, որի անկյունը գլուխ Հիսուս Քրիստոսն է, որով բոլոր շենքը մեկտեղ հարմարությամբ կազմված կաճի, սուրբ տաճար կլա Տիրոջ շնորհով, որով դուք ալ մեկտեղ շինվիք Աստծո բնականալու հոգով, սրբով։ Մի ուրիշ տեղ կարդանք, շատ տեղեր կա, ես մերկու տեղ եմ ուզում կարդալ։ Տեսեք Քրիստոսի համար ինչ ա գրած։ Բայց Քրիստոս որդին պես իր տան վրա, որի տունը մենք ենք, միայն թե համարձակության և ուսին պարծանքը մինչև վերջ հաստատ բռնենք։ Սա գրված է Եբրայցիս 3-րդ գլուխ 6-րդ խոսք։ Քրիստոս որդպես իր տան վրա, որի տունը մենք ենք, ստեղ ասեց ընտանիք, ստեղ ասեց տուն։ Մենք Քրիստոսի տունն ենք։ Եկեղեցին Քրիստոսի տունն է, եկեղեցին Քրիստոսի հարսն է, հետագայում դառնա Քրիստոսի կինը, այդպես գրված է, մի մարմին, եկեղեցին Քրիստոսի մարմինն է, սիրելիներ, ընտանիքը, ավելի հարազատ է, այդ տեսեք ինչի է կոչում ընտանիք, ինչի է Աստված ընտանիք անվանում։ Ես մերկ ու միտք ասեմ, որ դու փորձեք հասկանալ, թե ընտանիքը ինչքան բարձր բան է։ Հայրը կարող է ապրի Ամերիկայում, որդին ապրի Հայաստանում, բայց շատ լավ հարաբերության մեջ են։ Երեխաները ընտանիքի անդամներն են։ Ընտանիքը ամուսինն է, փեսանն է և հարսն է, ընտանիքը։ Օրինակ հնարավոր չի, ամուսինը ապրի Աֆրիկայում, կինը ապրի Ռուսաստանում, ասեն լավ ընտանիք է։ Տես բան կարանք ասենք։ Ուրեմն ընտանիքը իրար հետ մեկանում են։ Դու քո հոր հետ մի մարմին չես, բայց ամուսնացած եղբայրը իր կնոջ հետ մեկ մարմին է։ Քրիստոս ուզում է, որ դու իր հետ մեկ մարմին լինես։ Սա Քրիստոսի շնորհքն է, որ ուզում է այդ ամենամոտիկը լինես դու։ Քրիստոս եկեղեցու գլուխն է, և դա Քրիստոսի ընտանիքն է։ Աշխարհում մի ընտանիք կա, որ հավիտենական է, դա եկեղեցին է։ Մենք եկեղեցու մասին քիչ պատկերացումներ ունենք։ Եկեղեցին, եկեղեցի սկիզբը երկրի վրայից չի սկսվել։ Քրիստոսը, որ գրքում գրված է, աշխարհ ստեղծվեն առաջ ես ծնա, գրված է այդպես Հիսուսի մասին։ Հիսուսի ծնունդը երկնքում, դա եկեղեցու սկիզբն է։ Ինչպես Ադամը, որ ստեղծվավ, Եվան իր մեջն էր, Քրիստոսը, որ երկնքում էր հոր հետ, եկեղեցին Քրիստոսի մեջն էր, ինչպես հնարավոր է, որ Ղևին, այսինքն որը համարում է Հակոբի որդին, սկի Հակոբը դեռ ծնած չէր, գրված է, որ Ղևին Աբրամի ձեռքով 10-որ տվեց, որտեղ իր հոր երանքում էր։ Եթե դու կարդաք Ուկասի ավետարան, ընդեղ ասում է, ծննդաբանությունը գնում է որի Աստծո, այսինքն եկեղեցին Քրիստոսի մեջն էր, ինչպես Եվան մարմնացավ երկրի վրա, այդպես եկեղեցին էլ մարմնացավ երկրի վրա։ Եկեղեցին եղել է Քրիստոսի մեջ հավիտենական դարերից առաջ։ Ես մի քանի համարներ կկարդամ, որ դու տեսնեք այդ ընտանիքը ինչքան կարևոր Աստծո համար, և դու ինչքան թանկ ես Աստծո համար։
Երկրորդ Թիմոթեոս առաջի գլուխ 9-րդ խոսք։ Երկրորդ Թիմոթեոս առաջի գլուխ 9-րդ խոսք։ Որ մեզ փրկեց, Սուրբ կոչումով կանչեց, ոչ թե մեր գործերի նայելով, հապայի նախասահմանության նայելով։ Շնորհքին է, որ Քրիստոս Հիսուսով մեզի տրվեցավ հավիտենական դարերից առաջ։ Փարտիրոջը։ Փարտիրոջը։ Եթե դու իսկապես Քրիստոսի սնված ես, դու պետք է հավատաս, որ դու հավիտենական դարից առաջ եղել ես Քրիստոսի մեջ, հիմի ստեղծվել ես մարդ, ծնել ա քեզ Աստված հոգի, նոր մարդա ծնել քեզ, և քեզ վերադարձում ա նույն տեղը, որտեղից դու ես եկել ես աշխարհ։ Ուզում ա, որ դու նորից իր մարմինը դառնաս։ Եվ այդ մեկությունը հավերժական, այդ բարեկամությունը, մեկությունը լավ բացվիք ես, ու դու հարազատանաս Աստծո հետ։ Դու օտար չմնաս երկրի վրա, որպեսզի Սատանան քեզ չխապի։ Եվ Գաղատացիս թղթի մեջ մենք կարդանք, թե ինչպես է Աստծո խոսքը նաև սովորացնում 3:26-ում։ Բայց վանզի ամեն տալ Աստծո որդի ներեք Քրիստոս Հիսուսով եղած հավատքով։ Ամենքդ ինչ եք։ Գաղատացիս 3:26։ Ամենք տել Աստծո որդի ներեք Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով։ Փարտիրոջը։ Մենք ուրախանանք, որ Աստուծո զավակներ ենք։ Այդպես պատահում ա, որ մի ղեկավար մարդի մոտ մի մարդ մտնի, մտածում են, դե դա ի՞նչ մարդ ա։ Աստված իրան ասում ա, գնա մտի և ասա ամենագերագույն տեղից նրա զավակն ա եկել։ Սա ներս ա մտնում, ասում ամենագերագույն տեղից իր զավակն եմ ես։ Այս մարդը միտքը փակվում աշխարհով, բացմա հոգևոր աշխարհը։ Եվ այն ինչի համար, որ Աստված խոսել էր, և Աստված էլ այդ գործը հաջողում է և լինում է իր զավակի համար։ Աստված իր որդիները երբեք չի թողում։ Եթե իր որդին հասկանում է իր իրավունքը, այսօր շատ հավատացյալներ իրանց իրավունքից խաբար չեն։ Ինչ իրավունքներ ունես դու, և այդ իրավունքները դու պետք է օգտագործես երկրի վրա։ Եթե դու այդ հավատքը չունես, չես էլ օգտագործի։ Եթե դու Աստծո աղջիկ ես, քեզ դիպայես Աստծո աղջկապես, թե այդպես չի, հա՞, թե մուրացկանի պես դիպայես, հա՞, եթե դու Աստծո աղջիկ ես, պետք է մարդիկ տեսնեն, որ դու Աստծո աղջիկ ես, ինչպես դիտեսնեն, քո հավատքը պիտի ցույց տա, որ դու Աստծո աղջիկ ես, այս երկիրը հավատացյալը մուրացկան չպիտի լինի, այս ամբողջ երկիրը և անոր լիությունը, կոննա, տեսեք ես մի օրինակը բերեմ և Սուրբ գրքով այդ օրինակը հաստատեմ։ Երկու ընկերներ են լինում, երկուսն էլ անհավատ, դրանց մեկ ապաշխարում է, ունես մի քիչ ճարպիկ, ունևոր տղա ալնում, բայց իր ունեցած չունեցածը սկսում է երիտասարդ տղա չամուսնացած, շատ մեծ բարեգործություն անում, ժողովատեղ սարքում և ժողովրդի համար և այլ և այլ, իր ուրախությունը լրիվ Աստծո ժողովրդի համար է, իր կյանքը տվել է տիրոջը։ Եվ իր այն մյուս ընկեր, որ ավելի շատ հարուստա ու ուներ, որ իր հայրը, է ասմա գնացիր հավատքի Աստծո ժողովրդի մարդուն սարքեցիր, իսկ իմ հերը Անգլիայում տուն առնձի, Ամերիկայում տուն ունենք, Ֆրանսիայում տուն ունենք, այս Հայաստանում ես ինչ փողեր ունենք, ինչ կալվածներ ունենք, այդ տղա ասում ես, լրիվ սնենք ացար, ես ինչ տարար։ Այս եղբայրը, տեսեք, շատ հետաքրիր հավատք ունենոր Աստծո խոսքի վրա, ասմա լսի, այս արեգակը տենում ես, ասմա տենում եմ, ասմա այդ արեգակը իմն ա, որտև իմ հերն ա ստեղծը, դու չասեցիր իմ հոր տված սարկաստները, սաղ իմն ա, իմ հոր սարկաստները իմն ա, այս աստղեր, լուսինը, ամբերը, սաղ իմ Աստված ա ստեղծը, իմ հերն ա ստեղծը, իմն ա, այս երկագունդը, որ տեսնում ես, սաղ իմ Աստված ա ստեղծը, սաղ իմն ա, այս սաղ հարստություն, այս տները, դու էլ քո հերնումեն էլ, սաղ իմն եք, կարծում եք ես տղան սուտա խոսում, կարդամ լսեք, վանզի ամեն բան ձերն ա, թե Պողոսը, թե Ապողոսը, թե կյանքը, թե աշխարը, թե մահը, թե ներկա բաներ, թե գալու բաներ, ամեն բան ձերն ա, հավատում եք սրան,
Դե որ հավատակ ուրախ կլեք, բայց որ չեք հավատում, դա տխուր է նստեք։ Դուք ալ Քրիստոսին եք, Քրիստոսն էլ Աստուն է, այս համարա գրեք։ Սա հավատքա։ Ամեն բան ձերն է։ Եթե դու հավատաս քոնն է։ Առաջի կոնտրաստից երրորդ գլուխ 22-23 համարները։ Վանզի ամեն բան ձերն է, թե Պողոսը, թե Ապոլոսը, թե Կեփասը, թե աշխարհը, թե կյանքը, թե մահը, թե ներկա բաները, թե գալու բաները, ամեն բան ձերն է, դուք էլ Քրիստոսին եք, Քրիստոսն էլ Աստուն է։